դպրոցական երեխան, որ պետք է ասենք նստի դասի, այն դիրքիցը տերևում է։ Տեղի ջոկատի հրամանատարը թորների պաշտպան է տանը դպրոցում ու բակում, թորները խաղում են թշնամին հետևում։ Ներքևի դրոշը մերն է, այն վերևը դուզոտները տենում է սարքած, ակուրատնի պանելներով սարքած, հետ էլ իրաց դրոշն է, հետ մի հատ պոստը է տա, մի հատ էն է մի քիչ վերև նայի, մի հատը նայա, մի հատը նրանից վերևա։ Գյուղի տներից երևում են 200-400 մետրի վրա դիրքավորված ադրբեջանցիները, նրանց դիմաց ընդամենը 5-10 մետրի վրա մեր դրոշն է։ Գյուղի վերջում ձորի եզրին փոքրիկ տնայքի մեջ մեր զինվորներն են։ Ներսես Շադունցը հիմա արդեն սահմանամերձ համայնքի ղեկավար է։ Տեղ խոշորացված համայնքի բոլոր 7 գյուղերն էլ դարձան սահմանամերձ։ Գյուղերի մի մասը 3 կողմից է շրջապատված թշնամու դիրքերով։ Գյուղեր ունենք, որ հյուսիսով, հարավով եւ արևելքով սահմանով փակված են, մենակ արևմուտքն է բացել։ Խնածախում էլ այդպիսին, համարյա կորնիձորում էլ այդպիսին, համարյա խոզնավարում էլ այդպիսին։ Սենց խնդիրն ու սահմանը մեզանից 120 կիլոմետր հեռու էր։ Հիմա տեղը մնացել որ 120 մետր է դառնում։ Ներսես Շադունցի գլխավոր մտահոգություններից մեկը արոտավայրերն են, վարելահողերը։ Վկայականները մարդկանց ձեռքին է, նրանց սեփականություն տարածքները ճշնամու։ Հիմա դեռ ցուրտ է, պրոբլեմն ամբողջ ցավալով չեն զգում։ Ինչ են անելու Գարնանը։ Արդեն եղել է դեպք, երբ անասունը հատել է սահմանը, որն իր մշտական արոտավայրն էր։ Ուզում էին տանեին, նենց էր, որ ասենք սամանը հատել էր, հովիվը մի քիչանը զգուշը եղել, անասունը դե գծից են կոմ, ստեղ առակ պետքա արգելափակող ինչ-որ մի մեխանիզմ, մի գործիքակազմ մշակվի, որպեսի անասունը խոտի համար ինքը չհատի, սամանը անցնի, եթե սամանը հատած անցավ, մենք լուրջ պրոբլեմներ ենք ունենում։ Բայց ես ոնց տեսնում եմ, այս հարցը առայժմ կանգնած է։ Կորնիձորում բոլոր ցավոտ հարցերը մի կետից էլ են երևում, որ կողմ նայում են ադրբեջանցիների դիրքերն են նրանց դրոշներով։ Իրենց բնակավայրը կորնիձորցիներն անվանում են Թերակղզի։ Կորնիձորը Թերակղզու նման 3 կողմից շրջապատված է ազերիներով, ունի շուրջ 20 կիլոմետր սահմանագից ու ժողովուրդներ պաշտպանությունը կազմակերպում են բանակի հետ միասին։ Թերակղզի կորնիձորում Ա կետից Բ կետ գնալու համար գյուղում դիրքավորված մեր զինվորների ուղեկցությունը պարտադիր է։ Մի քանի քայլ ու դիմացը հայտնվում է Ադրբեջանի դրոշը։ Ասում են շանը վստահի, փայտը ձեռից մի քցի, թուրքին վստահել պետք չի։ Նկարահանման պահին մի զինվոր մեր թիկունքներ պահում, մյուսն աչք թշնամու տնայքից չէր կտրում։ Ադրբեջանցիների մոտ էլ մի անգամից շարժ սկսվեց, դուրս եկան իրենց տնայքից։ Սա հերուն է։ Քանի մետր է այստեղից այնտեղ։ 200 մետր, 250 մետր կլինի։ 250 մետր հեռավորության վրա։ Շփվելու առիթ լինում է։ Ոչ, չենք շփվում։ Ընդհանրապես չի։ Ընդհանրապես։ Մեր զինվորները հերթափոխով մնում են այստեղ, վրանի մեջ, տականում են փայտի վառարանով։ Ցուրտ չի, գիշերները փեջ վառում ենք, ամեն ինչ նորմալ է մեր մոտ։ Փայտ ենք վառում, բերում են մեր մոտ փեդը, վառում ենք, ամեն ինչ նորմալ է։ Ժամանակ առ ժամանակ կորնիձորցիներն ադրբեջանական կողմից կրակոցների ձայներ են լսում, բայց ոչ թե մեր ուղությամբ, այլ իրար մեջ։ Վերջին անգամ ադրբեջանցիներն իրար մեջ հաշիվ են պարզել այս գիշեր։ Շաքե Ղազարյան, Միքայել Թումանյան, ժամը լրատվական Սյունիք։